Արցախցի իմ հայրենակիցները հաճախակի են ինձ հարցնում, թե որքանով ՀՀ քաղաքացիություն ստանալը կազդի իրենց իրավունքների վրա, այս մասով կուզեի մի քանի ընդգծում անել։ Նախ, Հայաստանի կառավարությունը հակասահմանադրական կերպով է մեզ զրկել ՀՀ քաղաքացիությունից, սակայն այս իրավիճակում արդեն մենք ստիպված ենք դիմել և վերականգնել մեր քաղաքացիությունը։ Երկրորդ, Արցախ վերադառնալու մեր իրավունքը որևէ կերպ կապված չէ մեր քաղաքացիության հետ, և Հայաստանում կլինի, թե այլ երկրում, ինչ քաղաքացիություն էլ ընդունենք կամ քանի անգամ փոխենք քաղաքացիությունը, միևնույն է, Արցախ վերադառնալու իրավունքը նույն կերպ պահպանվում է հավերժ, մինչև մահ։ Եվ երրորդը, մեր սեփականության իրավունքները պահպանվում են նույն կերպ առանց որևէ քաղաքացիության հետ կապ ունենալու, կրկին, մենք որևէ կերպ չենք զրկվում մեր սեփականության իրավունքից։ Եվ կուզեի ընդգծել, որ ես արդեն 24 թվականի սկզբին դիմել և վերականգնել եմ ՀՀ քաղաքացիությունս։